Եվ այս պահին ինձ է միացել իմ գործընկեր Գոհար Հայրապետյանը, Գոհար ողջույն։ Ողջույն, ողջույն Արթուր։ Գոհար, օրվա կարևորագույն իրադարձությունը կարծես, եթե այսպես գլոբալ նայենք, երկուսն են, հա, երեխաների պաշտպանության միջազգային օրը եւ Քիշնևում այն հնգակողմ հանդիպումը, որի շուրջ մենք բազմիցս մեր եթերներում, հարցազրույցներում խոսել ենք, այսօր ինչպես տեղեկացրել ենք, հանդիպում է սպասվում մեր երկրի վարչապետի, Գերմանիայի կանցլերի, Ֆրանսիայի ղեկավարի, Ադրբեջանի ղեկավարի եւ Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությամբ։ Շարլ Միշելը կարծես արդեն անհամբերությամբ է սպասում այդ հանդիպմանը եւ նշել է, որ կարեւոր հանդիպում է իրեն սպասում։ Մինչեւ այդ, հիշում ես, մեր երկրի վարչապետը նշում էր, որ ամեն դեպքում խաղաղության պայմանագրի ստորագրման մասին խոսք լինել չի կարող, որովհետեւ մինչեւ այդ Ադրբեջանի գերատեսչություն արտաքին քաղաքական հայտնել էր, որ հնարավոր է խաղաղության պայմանագրի ստորագրում, բայց նաև վերջին հայտարարությունները Ադրբեջանի ղեկավարի կարծես փաստում են, որ ամեն դեպքում խաղաղության պայմանագրի ստորագրում գոնե այսօր հնարավոր չէ։ Միանշանակ հնարավոր չէ, որովհետև ինչպես գիտենք, այնտեղ կան բազմաթիվ հարցեր, բազմաթիվ խնդիրներ, եւ որքան էլ փորձում են հստակեցնել, ամեն անգամ դրանք նորանոր երանգներ են ստանում, ու հավանական է, որ առաջիկայում այդ հնգակողմ հանդիպմանը փորձելու են հենց այդ հարաբերությունների ու խուտ խրթին հարցերի պարզաբանման շրջանակը ավելի լայնացնել։ Ես ուզում նաեւ նշել, որ հայտարարվեց Գրանադայում այդ հանդիպման մասին, վարկածներ կա, որ ավելի սևագրային տարբեր վերակը քննարկվի այս անգամ Քիշնևում, իսկ հավանական է, որ Գրանադայում կարևոր իրադարձությունները տեղի կունենան, բայց չափազանց կարևոր է այս պարագայում նաև Գերմանիայի ներգրավումը բանակցային գործընթացում, որովհետև նախկինում երբևէ պաշտոնական Բեռլինը որևէ հետաքրքրություն չի ցուցաբերել թե հարավային Կովկասի հանդեպ, ինչպես նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցում երբևէ ակտիվ չի եղել, եւ հիմա մենք տեսնում ենք, որ Եվրամիության ամենաառաջ Չատար երկրներից մեկը, որը համարվում է Եվրամիության տնտեսական քաղաքական լոկոմոտիվը, շահագրգռված է, հետաքրքրություններ ունի այս ամենում, ու շատերը սա կապում են նաև Ֆրանսիայի այն հավակնոտ ծրագրերի հետ, եվրոպական անվտանգության նոր ճարտարապետության մասին, որտեղ մենք գիտենք, որ երկրորդ աշխարհամարտից հետո Եվրամիությունը իր անվտանգային հովանոցը հանձնել էր Միացյալ Նահանգներին, Միացյալ Նահանգներն է ապահովում Եվրամիության անվտանգությունը, ու շատերը ասում են, որ Եվրամիությունը, Եվրոպան դա տնտեսական հսկա է, սակայն ռազմական առումով թզուկ է, որովհետև ամբողջությամբ իր անվտանգությունը հանձնել է Միացյալ Նահանգներին։ Մենք տեսնում ենք, որ ռուս-ուկրաինական ֆոնին կա կոնսոլիդացիա այդ եվրոպական տարբեր պետությունների շրջանում, ու եւ կա Միացյալ Նահանգների պատրաստակամությունը, Բրիտանիայի պատրաստակամությունը այս պատերազմը մինչեւ վերջ գնալու, բայց միևնույն ժամանակ սա չի կարող չանհանգստացնել ամեն դեպքում եվրոպական եվրամիության լիդերներին, որովհետև նրանք նաև հրաշալի հասկանում են, որ Միացյալ Նահանգները գտնում են օվկիանոսի ցայն կողմ, որ Բրիտանիան նաև կղզի է, իսկ հիմնական այդ պատերազմի բեռը որպես կանոն գրելու է Եվրոպան, որը հարակից է, սահմանակից է թե Ուկրաինային, թե Ռուսաստանին, այդ միգրանտների հսկայական հոսքերն են հասնում, Եվրոպայի բաժին են հասնում, եւ ի վերջո բոլոր անվտանգային խնդիրները հենց Եվրոպան է դրա հետ առնչվում։ Այժմ եվրոպացիները սկսել են մտածել իրենց սեփական անվտանգության մասին, դիվերսիֆիկացիայի մասին, դրա նշանները մենք տեսնում ենք, որ նաև Գերմանիան է հայտարարում այն մասին, ու առաջին անգամ Գերմանիան, ինչպես գիտենք, երկրորդ աշխարհամարտից հետո նա չուներ զորք, բանակ, զինվ, արգելված էր, որպես այդպեսի չգրված նրան զինվել, բայց անգամ արդեն Գերմանիան է խոսում դրա մասին։ Ու այս նոր եվրոպական անվտանգային ճարտարապետության կառուցումը, բնականաբար, նրանք չեն կարող հաշվի չառնել Հարավային Կովկասը, որը լոգիստիկ շատ կարևոր հանգույց է, ու նաև Չինաստանի գործոնը, այստեղ կա Հնդկաստանի գործոնը, Թուրքիա, Իրան, ու դրա համար արդեն մենք տեսնում ենք այդ հետաքրքրությունը, ներգրավվածությունը, թե այս ամենից ինչ դուրս կգա, դեռևս հայտնի չէ, ու
ցավոք սրտի շատերի կարծիքով թե Հայաստանից է կամ Ադրբեջանից է կախված խաղաղությունը կամ պատերազմը տարածաշրջանում, դա մեզանից չէ կախված, որովհետև մենք տեսնում ենք ինչպիսի իրադարձություններ են գնում, ինչպիսի զարգացումներ են գնում, երեք հայտնի դարձավ, որ թալիբները զենք զինամթերք են տեղափոխում Իրանի սահմանին, նախորդին հայտնել էին Իրանի և թալիբների միջև խնդիրների լարման մասին, շփման գծում, սահմանին, Կոսովոյում է լարված Կոսովոյում է տեսնում ենք, որ լարված մի խոսքով պատերազմների ոսկե դար է, ու միամտություն է կարծել, թե Հայաստանից է կամ Ադրբեջանից է կախված այդ խաղաղությունը, կամ անգամ եթե պայմանագիր ճորագրի ինչ-որ խաղաղություն կա, երաշխավորվի թե չէ, որովհետև տեսնում ենք ինչ իրադարձություններ են նույն Միացյալ Նահանգները ու Ռուսաստանն էին երաշխավորում Ուկրաինային, բայց տեսնում ենք Ուկրաինան ինչ վիճակում է գտնում, ու սա խոսում է նրա մասին, որ Հայաստանին պետք է խորքային բարեփոխումներ սեփական զինված ուժերի հարցում, խոսքը նրա մասին չէ, որ եթե դու զինվես կամ քեզ վրա չեն հարձակվի, որպես կանոն պատերազմների հիմնական կոնցեպտը չլի կանխարգելու, հետևյալն է, թե որքանով է ավելի էժան այդ մարդու հետ պայմանավորվել, քան այդ երկրի, տվյալ երկրի հետ պատերազմել, դա նույն ոզնու սկզբունքն էր, նա փոքր է, բայց ունի շատ ընկերություն, չէ՞, երաշխավորի ինստիտուտի մասին, բայց քո արդեն նշած մտքի պարագայում երաշխավորի ինստիտուտը արդեն այս դեպքում երաշխավորները չեն կողմնաշտել ինչ-որ բան անել։ Գուար, շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, զրուցում էին գործընկեր Գուար Հայրապետյանի հետ, առջևում քրեական քրոնիկոնն է։